պատիվ ունեմ այս հարգարժան լսարանի առջև հանդես գալու թեև ողջույնի խոսքով, բայց դրա համար շնորհակալություն հայտնել կազմակերպիչներին ինձ նման հնարավորություն ընձեռելու համար եւ անդրադառնալ այն առանձնահատուկ հարցերին, որոնք գուցե առնչվում են նաեւ ակադեմիայի գործունեությանը։ Մեր ակադեմիան հանդիսանալով այդ թվում դատավորների, դատական համայնքի ներկայացուցիչների մասնագիտական պատրաստման եւ պարտադիր ու ոչ միայն պարտադիր վերապատրաստումների կազմակերպման ու իրականացման պատասխանատուն շատ կարևորում է միջազգային տարբեր մասնագիտական կառույցներում ներկայացված լինելը, տարբեր հարցերի քննարկմանը մասնակից լինելու հնարավորություն ունենալը։ Մեզ մոտ Հայաստանում ընդունված է ասել, որ եթե ցանկանում ես արագ ընթանալ, քայլիր մենակ, բայց եթե ցանկանում ես հեռուն գնալ, քայլիր ընկերոջդ, տվյալ դեպքում ես կուզեի հատուկ շեշտել գործընկերների իրենց հետ, եւ ես վստահ եմ, որ այս հարգարժան լսարանում ներկա են մարդիկ, ովքեր ոչ միայն մտադրություն, ցանկություն, այլև վճռականություն ունեն շատ հեռուն քայլելու համատեղ։ Խիստ կարևորում ենք ուսումնական գործընթացներում եւս դատական իշխանության անկախության, օրենքի, իրավունքի գերակայության եւ դրանց մարտահրավերների հետ կապված բոլոր հարցերը։ Պատահական չէ, որ մեր նախաձեռնությամբ եւ եվրոպական տարբեր երկրների մեր գործընկերների աջակցությամբ ու մասնակցությամբ մենք մշակեցինք հատուկ դասընթաց համապատասխան ուսումնական ձեռնարկով, որի վերտարությունն է դատական իշխանության անկախությունը եւ պետք է նշեմ, որ այն արդեն իսկ ներդրվել է մեր ուսումնական գործընթացում եւ այս տարվանից կիրառվում է։ Այսինքն մենք եւ դատավորների նոր սերունդների հետ կապված ուսումնական գործընթացներում ենք այս դասընթացը իրականացնում եւ գործող դատավորների շրջանում բնականաբար մոտեցումները տարբեր են այդ առումով։ Եվ ես հատուկ կուզեի նշել, որ այդ դասընթացների իրականացումը ցույց է տալիս, մեր գործընկերներն են վկայում այդ մասին, որ իրենք մինչև դասընթացին մասնակցելը մի փոքր այլ կերպ էին պատկերացնում դատական իշխանության անկախությունը։ Ես հատուկ կարևորելով հատկապես այդ հարցը ուզում եմ ամփոփել իմ խոսքը, մաղթելով մեր գործընկերներին արգասաբեր աշխատանք, հատուկ կուզեի նշել այդ առումով այն օրակարգը, որը նախատեսել են մեր կազմակերպիչները, թե գիտաժողովի կազմակերպում, թե աշխատանքային տարբեր հարցերի քննարկում եւ թե մեր հազարամյակների պատմություն ունեցող եւ ժամանակակից զարգացումները դրանց հետ համադրող գեղեցիկ չնաշխարհիկ երկիր Հայաստանում մեր հյուրերի հյուրընկալությունը պատշաճ վստահ եմ կազմակերպվելու է, իրականացվելու է եւ այդ միջոցառումների շարքը վստահ եմ կձևավորի որոշակի դրական արդյունքներ, որոնք կոգեշնչեն նաեւ նոր նախաձեռնությունների դրանց իրականացման առումով։ Շնորհակալ եմ ուշադրության համար, բարի երթ եմ մաղթում մեր այս միջոցառումներին։